Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, միշտ օրակարգային հարցերին հասնելը իհարկե հետևելով երեք ծավալած իրադարձություններին, միանշանակ պետք է արձանագրենք, որ այն վարկագիծը, որը որդեգել է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը, որևիցե առնչություն և որևիցե աղեր չի կարող ունենալ միջազգային իրավունքի հետ, մենք գործում ենք ըստ էության ագրեսիվ դրսևորումների հետ, փորձի խախտել ՄԱԿ-ի կանոնադրության 2.4 հոդվածը, որը արգելում է ուժի կամ ուժի սպառնալիքի կիրառումը որպես այդպիսին, և ըստ էության Ադրբեջանի գործողությունները համապատասխանում են այն սահմանմանը, որը տրված է ագրեսիանացագրության դեռևս 1974 թվականին։ Այդուհանդերձ մենք պետք է բավականին տոկուն լինենք և փորձենք պաշտպանել և մեր ինքնիշխանությունը և մեր միջազգային իրավունքները և փորձենք ամեն եղանակով բարձրացնել երկրի պաշտպանությունը։ Հարգելի գործընկերներ, վերադառնալով օրակարգի հարցերին, մենք չենք կարող թույլ տանք, որպեսզի երկիրը շեղի բնականոն հունից և աշխատանքները առնվազն ազգային ժողովը պետք է շարունակի շատ ակտիվ, ցույց տալու համար, որ պետական ապարատը շարունակում է բնականոն եղանակով աշխատել, և այսօր մենք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կանոնակարգ օրենքի համապատասխան պետք է հրավիրենք արտահերթ նիստ, որի օրակարգը դրամադրված է եղել ձեզ, այն հասնել է եղել նաև ազգային ժողովի պաշտոնական կայքէջում, օրակարգի նախագիծ առաջարկում հաստատելով է կողմ օրակարգի նախագծի հաստատմանը, դեմ ձեռնպա, կտրում արձանագրեք միաձայն, հա, ազգաներողություն շեղվեցի մի փոքր թեմայից, մոռացա արձանագրել, որ նիստին ներկա են բավարար քանակի պատգամավորներ, մենք ունենք որում և նիստի իրավազորը։ Հարգելի գործընկերներ, օրակարգում ընդամենը մեկ հարց է, Հայաստանի Հանրապետության կառավարություն նախաձեռնել հանրային ծառայության մասն օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծ, այս հարցով հիմնական զեկուցողը հանդիսանում Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի Սյուրգի գործերի գլխավոր հանձնակատար պարոն Զալեսինյանը, հարակից զեկուցմամբ հանդես կգա ազգային ժողովի պատգամավոր պարոն Վահագն Հովակիմյանը։ Հիմնական զեկուցում ներկայացնելու համար պարոն Սինյանը խոսքը փոխանցում ձեզ։ Շնորհակալություն, հարգելի նախագահ, հարգելի պատգամավորներ, ձեր քննարկումն եմ ներկայացնում երկրորդ ընթերցման ռեժիմով հանրային ծառայության մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին Հայաստանի Հանրության օրենքի նախագիծը։ Ինչպես երեկ նշեցի, Սփյուռքի գործերի անձնակատարի ինստիտուտի ներդրման նպատակն է զարգացնել Հայաստանի սփյուռք գործակցությունը, բարձրացնել այդ բնագավառում իրականացող աշխատանքների արդյունավետությունը, ապահովել հայ համայնքների միջև կայուն հարաբերությունները և համայնքի ներուժի նպատակային ներգրավումը, ինչպես նաև աջակցել հայ ինքնության պահպանմանը, հանրադարձությունն ու Հայաստանում սփյուռքահայերի ինտեգրման ուղղված միջոցառումների կազմակերպմանը։ Առաջին ընթերցումից հետո գրավոր առաջարկներ չեն ստացվել, հետևաբար օրենքի նախագիծը փոփոխության չի ենթարկվել։ Այն ներկայացնում եմ վերջնական ընդունման շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցեր հիմնական զեկուցողին, եթե չկան, ապա խոսքը փոխանցեմ պարոն Ովակիմյանին։ Պարոն Սինյանը հանգամանալիս ներկայացրեց, ես կարծում եմ ուղղակի ավելացնելու բան չկա, կոչեմ անում կողմ քվեարկել դրական եզրակացությամբ ներկայացնել խորհրդարանի հաստատմանը։ Շատ բարի, շնորհակալություն, մտքերի փոխանակություն, ելույթների կարիք տեսնում եք։ Շեպ, արձանագրենք պարզապես, որ նախագծի հետ կապված որևից առաջարկուշ գրավոր ոչ էլ բանավոր եղանակով հանձնաժողովի անդամներից ոչ կարողության կողմից չի ներկայացվել։ Ենթադրում եմ, որ եզրափակիչ ելույթի կարիք չունեք, պարոն Ավակյան, պարոն Սինայան։ Այդ պարագայում քվեարկության եմ դնում Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից նախաձեռնած հանրային ծառայության մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը, ով է կողմ նախագծի ընդունմանը, դեմ ձեռնպա չկա, որոշումը ընդունվեց, շնորհակալություն, ըստ էության մենք սպառեցինք մեր նիստի օրակարգը, նիստը հայտարարում եմ փակված, շնորհակալություն։